Երբ որ ծաղրածուն հայտնվում է պալատում, ինքը թագավոր չի դառնում կամ արքա, այլ պալատը դառնում է այսպես ծաղրածուի պալատ։ Չի նշանակում, որ ծաղրածուն հայտնվում է իր կարգավիճակը փոխում է, միանգամից դառնում է արքա, ոչ, ուղղակի դառնում է պալատական ծաղրածու։ Եվ ամեն անգամ խորհրդարանի բարձր ամբիոնը դարձնել սադրանքի, անլրջության, հայհոյախոսության, այս մթնոլորտում մարդիկ ուղղակի շատ դժվար է էմոցիոնալ զսպվածություն ունենալ եւ նաեւ հանդուրժել ուրացման եւ դավաճանության այդ ամբողջ ընթացքը հասարակությունը, իսկապես մեր ամբողջ հասարակությունը հոգեկան անդորի խնդիր ունի, որովհետեւ չես կարող ապրել մի հասարակության մեջ, որտեղ ղեկին անհավասարակշիռ, հայհոյախոս, հասարակությանը միմյանց բախող, ատելության սերմեր ցանող իշխանության հետ ենք բախվում։ Յուրաքանչյուր առավոտ արթնանում ես այն մտածումով, այն ցավով եւ տագնապով, թե այսօր ինչ նոր մղձավանջի նոր էջ պիտի բացվի եւ ինչ օրհասական փաստի հետ պիտի առնչվենք։ Եվ այդ ամենը ունի մեկ գեներատոր, մեկ հեղինակ, մեկ ձեռագիր, մեկ աղբյուր, դա այսօր գործող վարչախումբն է իր առաջնորդի ղեկավարությամբ։